Արաբներով է բնակեցված Իրանի այն թաղամասը, որտեղ գիշերը 5 քաղաքացի է սպանվել։ Իրանական մամուլի պնդմամբ ահաբեկիչներն են արաբների վրա կրակ բացել, որևէ ահաբեկչական խմբավորում դեռ չի ստանձնել Խուզեստան նահանգի Իզե քաղաքում տեղի ունեցածի պատասխանատվությունը։ Արևելագետ Արմեն Պետրոսյանը կարծում է, Իրանի իշխանությունը սպանությունների համար Սաուդյան Արաբիային է մեղադրելու։ Առաջին կապը, որ փորձել են ցույց տալ, դա Սաուդյան Արաբիայի հետ կապն է, հաշվի առնելով ավանդական մրցակցություն և հակասություններ այս պետության հետ, թագավորության հետ, և իհարկե վերջին շրջանում նաև Սաուդյան Արաբիայի ակտիվացումը այս հակաիրանական կամ Իրանում տեղի ունեցող հակաիշխանական գործողությունների հետ կապված։ Ահաբեկիչները մոտոցիկլետներով են եղել, նաև ոստիկանների ուղությամբ են կրակ բացել։ Զոհերի թվում երեխա ու տարեցկին կա, եւս 10 քաղաքացու ծանր վնասվածքներով հոսպիտալացրել են։ Վերջին 3 շաբաթում սա երկրորդ ահաբեկչությունն է հարևան Իրանում։ Հոկտեմբերի 26-ին Շիրազ քաղաքի Շահ Չերախ սրբավայրի տարածքում տեղի ունեցած ահաբեկչությունը 13 մարդու կյանք էր խլել։ Ահաբեկչությունները Իրանում տեղի են ունենում զանգվածային անկարգությունների ֆոնին, որ սկսվել են 22-ամյա աղջկա մահից հետո ու մեծ թափ են ստացել փորձագետների պնդմամբ արտաքին ուժերի հովանավորությամբ։ Սա հստակ միտում ունի ցույց տալու, որ երկրում տեղի ունեցողը նաև ահաբեկչական հետագից ունի։ Իրանական շուկաները փակ են, աշխատողները գործադուլ են անում։ Փորձագետների գնահատականով բողոքի խաղաղ գործողություն չէ այլևս Իրանում տեղի ունեցողը, այլ արևմուտքից հետևողականորեն կառավարվող ալիք, որի նպատակը ներքաղաքական անկայունություն հրահրելն է։ Այն ինչ այսօր նաև Իրանի ներսում կատարում է, դա նրա հակառակորդների հավաքական և միասնական գործունեության հետևանք է նաև հենց Իրանի ներսում։ Ահաբեկչական գործողությունները հաճախակիացել են ամբողջ տարածաշրջանում։ Թուրքիայում 1 շաբաթում 3 պայթյուն է որոտացել, 3-ն էլ Ստամբուլում։ Կիրակի օրվա ահաբեկչության գործով ձերբակալվել էր 23-ամյա սիրիացի աղջիկ։ Թուրքիայի կառավարությունը մեղադրել էր քրդական աշխատավորական կուսակցությանը։ Փորձագետները վստահ են, որ ահաբեկչությունների հետևում իրականում Թուրքիայի կառավարությունն է կանգնած։ Սիրիային մեղադրելով Էրդողանը հող է նախապատրաստում Սիրիայում ռազմական գործողություն սկսելու համար։ PKK-ի դեմ կամ քրդական այլ կառույցների դեմ թիրախավորված տարբեր քայլեր Սիրիայի տարածքում, ուրեմն նոր ռազմական գործողություն իրականացնելու լեգիտիմ հիմք ստեղծելու համար հիմքեր կստեղծեն։ Թեև Էրդողանը հաջողել է կանգնել Միացյալ Նահանգներ Ռուսաստան հաշտեցման առանցքում, փորձագետների համոզմամբ իր երկրում սպասվող նախագահական ընտրություններից առաջ նա չի ուզում առիթը բաց թողնել վարկանիշը բարձրացնելու համար, իսկ Սիրիայում ռազմական նոր գործողությունը դուր կգա ծավալապաշտական մտքերով ապրող թուրքերին։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան և Աշոտ Ղազարյան, Հայլուր։